Sileli yoğurt. Nasıl bu mehamente? Du gidek vor amsik sanin mer şarjumu noriç kısmı me zangvatsayin miçosarrumner yev amsik sanin petk e lini hanreavak. Şarjman orakarkı mınatsel el nuynne, voç mi popohutyun çıka. Azatvel ays davacan varçapetit, kazmel ժամանակավոր կառավարություն, որը հրատապ կլուծի որոշակի հարցեր եւ կստեղծի պայմաններ արդար ընտրության միջոցով ժողովուրդը ընտրի իր նոր իշխանությանը։ Այս իշխանությունը արդեն չկա։ Բայց 2 օր առաջ տեղի ունեցավ մի դեպք, որը ստիպեց ինձ դիմել ժողովուրդին եւ միջև 20-ի հանրահավաքը հավաքել ձեզ, որպեսզի մենք միասին խոսենք։ Պատահաբար պարզվեց, որ բացի այն երակողմ հայտարարությունից, կա նաև գախնի ստորագրված մի փաստաթուղթ 6 կետանոց։ Նախորդ ամիսների ընթացքում մենք չէինք հասկանում, ինչ է կատարվում Սյունիքում։ Ինչու ենք մենք կորցնում մեր սահմանները, ինչու են կորցնում մեր ճանապարհները։ Ոմանք ասում էին, որ իշխանությունը ուղղակի պարալիզացված է, չի կարողանում տիրապետել իրավիճակին։ Պարզվեց ոչ։ Պարզվեց, որ կա եւս մի դավաճանական փաստաթուղթ։ Ասորում զարմանալի գիտեք որն է։ Պատերազմը ավարտվեց ամսի 9-ի պայմանագրով, նո պայմանագիր չի, հայտարարությամբ, որ այս կետերը կատարվում են եւ պատերազմը կանգնում է։ Այս 6-ը կետը գնում են առաջ։ Այսինքն եթե այնտեղ գրած էր անուղակի ձևով, գրած էր, որ զորքերը կանգնած են մնում իրանց տեղերում, մեր զորքը Զանգելանից եւ Կուբատլուից հետ նահանջեց դեպի Սյունիքի սահմաններ Նիկոլ Փաշինյանի հրամանով, պարզվեց ինքը ունի մի հատ գախտի փաստաթուղթ մեր ժողովրդից։ Ավելին, երեք նաեւ տարածվեց մի նոր հայտարարություն, որ լրատվամիջոցները իրավունք չունեն գնան Սյունիք ինքնակամ եւ պարզաբանեն իրավիճակը։ Դա նշանակում է, ոնց որ 44 օրվա պատերազմի ժամանակ մեզ խաբելով տարան պարտության, մենք 44 օր մտածում ենք, որ մենք հաղթելու ենք։ 44-րդ օրը պարզվեց, որ խայտարակ պարտվել ենք։ Փակել էին մամուլը։ Նույնը հիմա կատարվում է Սյունիքում, փակում են մամուլը։ Դա ցույց է տալիս, որ դեռ այս 6-ը կետով չենք բավարարվելու։ Դա նշանակում է, որ էլի կան պայմանավորվածություններ։ Անկեղծ ասած, ինձ թվում էր, որ այս երկու փաստը, այդ 6 կետանոց փաստաթուղթը եւ այդ հայտարարությունը, որ մամուլը իրավունք ունի ազնիվ մեկնաբանել, ճիշտ ինֆորմացիա տալ Սյունիքի մասին, ժողովրդին դուրս կբերեն փողոց։ Եվ ժամանակ առաջ տենց կլիներ։ Տարիներ առաջ այդպիսի փաստ լիներ ամբողջ ժողովուրդը, միանգամից դուրս կգար փողոց։ Բայց մեր ժողովուրդը այնքան հարվածներ ստացավ այս ամիսների ընթացքում, այս տարվա ընթացքում, որ արդեն ոնց որ թե այդ կամքը ջարդվել է, արդեն համակերպվում է ամեն ինչի հետ։ Ես նորից ձեզ ասում եմ, զարթնեք։ Մեր հայրենիքը մեր աչքի առջև կործանում են միջև վերջ։ Մի հոգի։ Այսպիսի բան մեր հազարավոր տարիների պատմության մեջ տեղի չի ունեցել, չենք ունեցել մենք այսպիսի բան։ Մենք պարտվել ենք պատերազմներում, հաղթել ենք պատերազմներում, երբեմն երկիր են կորցրել, բայց այսպիսի դավաճանություն, որ երկրի ղեկավարը առանց ժողովրդին տեղյակ պահելու, ժողովրդի մեջքի հետևից ծախի պետությունը, այդպիսի բան մենք մինչև հիմա չենք տեսել։ Հիմա խոսքը գնում է Նժդեի արձանը, այսինքն նայեք ադրբեջանցիները այնքան կոպիտ ասած վերխ ունեն մեր վրա, որ իրենք որոշում են, ասում են կափանի տեղը ֆեյով պիտի գրենք, կաֆան պիտի գրենք իրանց ուզած ձևով, ու մերոնք փաստաթուղթը այդպես են գրում։ Հիմա ասում են Նժդեի արձանը պետք է հանեք մարտունից։ Ինչու են ասում, որ Նժդեի արձանը հանեն։ Նժդեն գաղափարախոսեր, հիմա ես չեմ ուզում մտնեմ իր գաղափարախոսյան մեջ։ Բաներ կան հնացած են, բաներ կան համապատասխանում էին այն ժամանակին, բաներ կան, որ հիմա էլ են մեզ պետք։
նժդեն այն մարդներ, որը պահեց Սյունիքը։ Դա է պատճառը, որ ադրբեջանցիները ուզում են իրա արձանը հանեն, որտեվ Սյունիքը իրանք են ուզում վերցնեն։ Սյունիքի պատերազմն է գնում, և նժդեն սիմվոլն է Սյունիքի։ Ու ես չեմ զարմանա, եթե մեր իշխանությունները իսկապես անեն այդ արձանը։ Այս պայմաններում Հայաստանը, ասում են Հայաստանը ճանապարհները պետք է բացի Թուրքիայի հետ, Ադրբեջանի հետ։ Այս պայմաններում ցանկացած պայմանագիր, որը կնքի Հայաստանը, դա կործանարար է լինելու Հայաստանի համար։ Միչև հիմա ինչ կամ պայմանագիր կնքել են, միշտ հանդես են եկել խեղճի վիճակից կամ դրսի թելադրանքով, կործանելով Հայաստանը։ Իսկ ինչ է պետք անել։ Մեզ պետք է համաժողովրդական շարժում, որպեսզի մենք կարողանանք ազատվել այս իշխանություններից, և ինքը կամավոր չի գնալու այս իշխանություններից, այսինքն մենք պետք է կոտրենք իր ոտքերը, իր հենարանները։ Որոնք են իր հենարանները։ Կա ժողովրդի մի հատված, որը չի գիտակցում ինչ է կատարվում, և մեր պարտքն է մեր հայրենակիցների առջև, որ մենք կարողանանք այդ մարդկանց բացադրենք, այսինքն քարոշչությունը, ծրագրեր ներկայացնելը, բացադրելը կարևորագույն հարց է մեզ համար, և դրանով պետք է զբաղվի և շարժումը, և մեր մտավորականությունը, և բազմաթիվ հասարակական կազմակերպություններ և կուսակցություններ, որոնք կան Հայաստանում։ Դա մեր կարևորագույն հարցն է։ Բայց իրական հենարանը ո՞րն է։ Իրական հենարանը դա ազգային ժողովի իմ քայլ խմբակցությունն է։ Բոլորի վրա պետք է աշխատել։ Իրանք ռիսկ պիտի չունենան դուրս գալ փողոց, որտեղ իրանք նպաստում են դավաճանությանը։ Այն իմ քայլի պատգամավորը, որը դուրս չի գալիս իր խմբակցությունից, համարենք դավաճան։ Մենք ասում ենք մեր ոստիկանությունը, մեր ոստիկանությունը։ Դուք տեսաք ոնց է ինչ արդում ժողովրդին։ Սա խոսքը գնում է ոչ թե շարքային զինվորականների մասին, որոնք կարգադրություններ են կատարում, խոսքը գնում է նրանց ղեկավարների մասին, բոլոր այն բարձրաստիճան զինվորականները, ոստիկանները, որոնք ծառայում են Նիկոլ Փաշինյանին, դավաճան են, ու ժողովուրդը իրանց պիտի թույլ չտա փողոց դուրս գան, իրանք պիտի վախենան փողոցով գնալ, իրանք պիտի վախենան սրճարան մտնել, ռեստորան մտնել։ Մյուս հենարանը որն է, իմ քայլից դուրս կան բազմաթիվ մարդիկ, որոնք սնվում են դրսից, ծառայում են դրսին, իրանք նպաստեցին Նիկոլին իշխանության բերելու, և իրանք մասնակից են այս դավաճանությանը։ Մենք կհրապարակենք անունները, այդ մարդիկ իրանք չունեն փողոցով քայլելու։ Եվ չորորդ խումբը դա ծախուներն են, որոնք փողի համար, արտոնություն ստանալու համար գալիս են, փագում են, մենք որ Գյումրի են գնացել, եկել փագել էին փողոցը, ես էլ բոմժ ասեցի, հետո ներողություն խնդրեցի բոմժերից, դրանք են տականքն է, որը ծառայում է ցանկացած իշխանությանը իրան ծախելով, ագրեսիա են ցուցաբերում, նույն ագրեսիան իրանց դեմ, ովը ձեր բարձացնի մեր վրա պիտի ստանա, հարված պիտի ստանա։ Ատելության դեմ ատելություն, ագրեսիայի դեմ ագրեսիա, դա է մեր ճանապարը։ Եվ մենք պետք է հավաքենք մեր ժողովրդին։ Ես դիմելու եմ մեր շարժմանը, դիմելու եմ մեր շարժմանին, գործընկերներին, որ մի օր, մյուս շաբաթվա կամ այն մյուս շաբաթվա ընթացքում մենք Երևանից հարյուրավոր մեքենաներով գնանք Սյունիք մեր եղբայրներին հանդիպելու։ Թող 1000 մեքենա լինի, գնանք Սյունիք, միջև ծայրը հասնենք, թող
Դիմացինի իմանա, որ մեր ժողովուրդը կանգնած է Սյունիքի համար։ Այո, այո։ Դա էլ մենք իրականացնենք, իրականացնենք շարժման միջոցով։ Եվ մի առաջարկություն էլ ունեմ։ Եկեք այս հրապարակը դարձնենք մեր շտաբը։ Ամեն օր, ես ինքս ամեն օր գոնե 2 ժամ 5-ից 7 ասենք, թե երբ որ աշխատանքը վերջանում է, որ մարտի կան, կլինեմ այստեղ, իմ գործընկերները կլինեն այստեղ։ Եկեք հավաքվենք, միասին քննարկենք։ Պարտադիր չի հանրահավաք անել։ Մենք կարող ենք հանդիպենք իրար, սա մեր տեղն է, որտեղ մենք նույն արյունը, նույն գաղափարը, նույն սիրտ ունեցող մարդիկ իրար հետ հանդիպենք, իրար ուշ տանք ու միասին գործանք։ Շարժումը մեծ ուժ է, բայց այդ ուժը հիմնականում բաղկացած է կարգապա կուսակցական շարքերից, բայց դա բավարար չէ։ Մեզ պետք է, որ ամեն մի թաղում, ամեն կոլեկտիվում, ամեն բնակավայրում ստեղծեն կոմիտեներ։ Ինքնակամ կազմակերպեք այդ կոմիտեները բոլոր թաղերում, հարևանների հետ, վիճեք, հավաքեք, խմբեր կազմեք, ջոկատներ կազմեք, և մեր կենտրոնը այստեղ կլինի։ Մի խումբը կգա, կգնա մի պատգամավորի հետևից, մյուս խումբը կգնա մի ոստիկանի հետևից, բայց սա կլինի մեր կենտրոնը, այստեղից կուղորդվի ամբողջ շարժումը։ Եվ ամսի 20-ին, արդեն այս ամեն ինչը հաշվի առնելով, մենք կքննարկենք մինչև 20-ը, և 20-ին արդեն մենք կանենք մեծ հանրահավաք, որտեղ վերջնականորեն կշտկենք ամեն ինչ։ Բայց մինչև հանրահավաքը ես նորից կոչ եմ անում, ամեն օր աշխատանքից հետո ազատ ժամանակ ունեք, ստեղ տեղեր պիտի լինի, որ մարդիկ հանգիստ կարողանան նստեն, իրար հանդիպեն։ Սա մեր շտաբն է, և մենք այս շտաբից կհեռանանք, երբ որ հեռանա Նիկոլը։ Մենք այսօր չենք նախատեսել հանրահավաք, նախատեսել ենք հանդիպենք, ժողովրդի հետ խոսենք, և չենք պատրաստել ինչ-որ ելույթներ լինեն։ Մենք բոլորս էլ այստեղ հավաքված մարդիկ են, որ կես խոսքից իրար հասկանում են։ Բոլորս նույն զգացումը ունենք, նույն սիրտը, նույն բանը։ Բայց ես հատուկ խնդրել եմ Հրանտ Բագրատյանին, որպեսզի ինքը ներկա լինի և իր խոսքը ասի, որտեղ ես փաստաթուղթն եմ, պատահական բացահայտվեց Հրանտ Բագրատյանի այցելությամբ կապան։ Եվ Հրանտ Բագրատյանը ինձ համար շատ հարազատ մարդ է, որը շարժումից սկսված մենք միասին ենք գնացել, որի սիրտը վառվում է և Արցախի համար, և Հայաստանի համար, և մեր տնտեսության համար։